Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Եսարիոթով մարզակապարի եկեղեցին հանձնվեր է փախտիկը մահաճույքին։ Հայաստանի Հանրապետության դպրոցներում մեջ 284 ռոբոտատեխնիկական լաբորատորիաներ պիտի ստեղծվին։ Հուլիսի 7-ին սկսյալ հայ բժիշկները Հալեբի բնակչության բացառապես անվճար հիմունքներով ծառայություններ պիտի մատուցեն։ Սինոպի ադումակայանի նախագիծը չեղյալ հայտարարվել է։ Սկուշ եղիր սպարնանալիքներ հնչեցնել է, Թրամպը կնախասուշացնե Իրանին։ Այսօր Մայր Մգրչյանի ծննդյան օրն է, Ֆրանսայի Կոմբիեն քաղաքին մեծ նշվել է Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակը։ Գեսարիոթոմ արձակավարի մեջ գտնվող պատմական հայկական Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին անդարբերության պատճառով կանգնած է քանդվելու վտանգին առջև։ Եկեղեցին կառուցվել է 1837 թվին և որոշ շրջանում օգտագործվել է որպես պահեստ ու գինոթատրոն։ Երկար ժամանակ չվերանորոգվելուն պատճառով 30 պատող քարերուն վրա ջաքեր գոյացել են, սյուներու և բադերու ստորին մասեր են թափվել ձեփը, իսկ խոդերով ծածկված տանիքի եզրերին հարաճացել են ջաքեր, փլվածներ և քայքայվածություն։ Պատմական մարմիններու կողմը եկեղեցին համար վերակառուցման և վերափոխման նախագիծ պատրաստվել է, որ սակայն չէ իրագործված։ Նշենք, որ եկեղեցին պատմական և ճարտարապետական կարևոր կառույց է, որն անհապաղ պետք է վերանորոգման ենթարկվի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 834 միլիոն դրամ պիտի հատկացնե Թբրոցներու մեջ ռոբոտատեխնիկական լաբորատորիաներ ստեղծելու համար։ Արմեն Պրեսի փոխանցումը կառավարությունը այսպիսի որոշում ընդունեցավ հուլիսի 4-ին իր նիստին։ Հայաստանի Հանրապետության գրթության քիտության մշակույթի նախարար Արայիկ Հարությունյանը նշեց, որ որոշումը միտված է գրթության որակի բարձրացման։ Գիտեք, որ Հայաստանի հանրագերտական դպրոցներում մեջ այս պահին արդեն գործեն շուրջ 350 նմանատիպ լաբորատորիաներ, և հետազոտություններն ալ ցույց կտան, որ ինժեներական միտքի զարգացման համար ասոնք լավ ներդրումներ են հետագային աստեցություն կունենան տնտեսության վրա, ասաց Արայիկ Հարությունյանը։ Հալեբի մեջ Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Արմեն Սարգսյանն ու հյուպատոսարանը ներս Հայաստանի Հանրապետության մարդասիրական խումբի ներկայացուցիչ Արգատի Դոնոյանը հուլիսի 3-ին հյուրընկալել են Ալ Իհսան հասարակական գազմագերբության ներկայացուցիչները։ Մարդասիրական ագանազերծման և փորձագիտական կենտրոնը news.am-ին գահայտնեն, որ հանդիպման ընթացքին քննարկվել է Հալեբ քաղաքին մեջ մարդասիրական իրավիճակին հարցը, շեշտադրվել է հատկապես որակյալ բժշկական ծառայություններու խիստ պակասը քաղաքի առավել դժուժած թաղամասերեն ներս։ Ձերք բերվել է պայմանավորվածություն մասնակիտական գործունեությունը իրականացնել ՄԱԳ-ի բնակչության հիմնադիրի կողմէ ֆինանսավորված ծրագրի շրջանակները ներս, այդ ծրագրով գործող բժշկական կենտրոնին մեջ։ Հուլիսի 7-ին սկսյալ հայ բժիշկները ծառայություններ պիտի մատուցեն Հալեբի բնակչության բացառապես անվճար հիմունքներով։ ԱԶԳ-ի նախագահ և Թուրքիա Հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը անցյալ շաբաթ Ճապոնիա Օսակա քաղաքին մեջ կայանալի G20 քաղաքնաժողովեն առաջ հայտարարեց, որ Սինոպի մեջ նախատեսված ադոմակայանի նախագիծին վերաբերյալ հարաշ խաղացում չկա։ Թիդարգելով նախագիծի և արժեքի դեսանգյունեն, մենք հանդիպեցանք պատկերումը, որը չի համապատասխաներ մեր նախնական համաձայնագիրին։ Ցավալի է, որ Սինոպի ադոմակայանը չընդանար ինչպես նախատեսված է ՍՌԱ-ն։ Էրդողանի այս խոսքերը մեկնաբանվեցան որպես նախագիծեն հրաժարում, սակայն ըստ Սինոպի հակամիջուկային պլատֆորմի խոսնակ Զեկի Քարթաշի այս խոսքերը բոլորովին ալ չեն հաստատեր այդ միտքը, սա կնշանակե, որ ծրագիրը առայժմ գթատրեցվի։ Անհայտները, որ մինչ այսօր նախագիծը 4 անգամ թատրեցվեր է, Քարաթաշն ասել է, չկատարածքում ուր կառուցվելիք ադոմակայանի պատճառով ծառահատում կատարված չլա։ Գենթաթրվի, որ մինչև այսօր 10.1 միլիոն քառակուսի մետր տարածքին ավելի քան 650 000 ծառ հատվեր է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ղեկավար Դոնալդ Թրամփը Իրանի կառավարության խորհուրդ տվել է, որ սկուշ լան և սպառնալիքներ չհնչեցնեն։ Այլապես Ամերիկա Միացյալ Նահանգներու առաջնորդի խոսքով ադոն կրնան իրենց թեմ դուրս գալ։ Այսօր մասին կդեղեկացներ Ռիանովոստին։ Ավելի վաղ Իրանի նախագահ Հասան Ռոհանին եվրոպացի գործընկերներուն նախազգուշացուցեր էր, որ գիրագյորեն սկսյալ Տեհրանը կսկսի ուրանի հարստացումն իր ուզած մակարդակով իրականացնել։ Իրանը հերթական սպանալիքը գհնչեցնե այդ երկրի նախագահ Հասան Ռոհանին գհայտարարե, թե իրեն կրնան անհրաժեշտ քանակությամբ և որքան կցանկանան ուրան հարստացնել ու կրնան հադել 3.67% շեմը։ Խորհուրդ կտան, որ սկսել լանը սպանալիքներ հնչեցնել է, ադոն կրնան այնպես շրջվիլ ցերթեմ, ինչպես երբեք, ասել է Թրամփը։ Հիշեցնենք, որ միջուկային գործարքեն Ամերիկա Միացյալ Նահանգներու դուրս գալեն ուղիղ 1 տարի անց, Իրանը հայտարարել էր 60 օրվա ընթացքին ծրագրի որոշ կետերու բարդավորություններուն կատարումը թատրեցնելու մասին։ Հուլիսի 4-ին հայ մեծանուն թերասան Մհեր Մկրտչյանի դարեթարցն է, անձնվեր է 1930-ին Գյումրիի մեջ, արմատներով մշեցի և վանեցի ընտանիքի մեջ։
Սորվերը դեղի նկարչական ու երաժշտական դպրոցները ներս հաջախեր է Տադերական ինքնակործ խմբակ։ 1953-ին դեղապոխվեր է Երևան Սունդուկյանի անվան թատրոն։ Սորվերը եկեղ արվեստա Տադերական ինստիտուտին մեջ, խաղցերը բազմաթիվ ֆիլմերու մեջ, որոնց շարքին 0199, Նվակախումբի դղաները, Գովգասի քերուհին, Մենք ենք մեր սարերը, Միմինո, Գդորմը երգինք, Հինորերու երգը, Մեր ումանգության դանգոն։ Մեհեր Մկրտչյանը մահացել է 1993 թվականի դեկտեմբեր 29-ին։ Հայերն այսօրի դեղեկացման Ֆրանսայի Կոմբիեն քաղաքի Սենտ Կորնել քրատարանի մեջ տեղի ունեցել է միջոցառում նվիրված Հովանես Թումանյանի ծննդյան 150-ամյակին։ Հոբելենական միջոցառումը կազմակերպել էր Կոմբիենի հայկական շապատորիա դպրոցի ուսուցչուհի Քրիստինա Դանիելյանը։ Աշակերտները նախաբեց ծանոթանալով ամենայն հայոց սպանաստեղծի ստեղծագործություններուն առավել ոգևորության պատրաստվել են միջոցառման։ Բացման խոսքով ելույթ ունեցել է Քրիստինա Դանիելյանը, որ մեր յետք երեխաները երգերու բարեր են, ներկայացուցել են Թումանյանի կյանքին և ստեղծագործություններեն թրվակներ, ինչպես նաև ֆրանսերեն լեզվով բեմադրերեն Սուդասանը, Անուշը, Բոհեմյան հատվածները։ Վերջը կդարերեն ֆելեշմոբ։ Միջոցառման կազմակերպիչները շնորհակալություն կհայտնեն Կոմբիենի հայկական համայնքի ներկայացուցիչ Արթուր Գրիգորյանին իր ցուցաբերած աջակցության համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Դիքրան Մանսուրյանի կատարողությամբ Գդորմի երգինքը ստեղծագործությունը։ Ես ալովանյան ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն, մնացեք խաղաղությամբ։